Ողջունում եմ գործարարալիքին միացած մեր բոլոր լսողներին եւ դիտողներին։ Դուք միացրել եք 106 եւ 5 հաճախականությունը կամ թվային հարթակներում եք մեզ դիտում։ Սա առանց վերնագիր հաղորդումն է, իսկ տաղավարում Հարություն Նահապետյանն է, տատու արտիստ Հարութ ջան, բարև ձեզ։ Ողջույն։ Քանի որ ձեզ շատերը հենց Հարութով էլ ճանաչում են, կարծում եմ, եկեք այդպես էլ դիմեմ ձեզ հաղորդման ընթացքում։ Առաջին դեպքն է, երբ ես տատու արտիստի հետ հարցազրույց եմ ունենում ու բավականին հետաքրքիր հարցեր ունեմ մտքիս մեջ։ Ամենասկզբից գալով այս մասնագիտությունը Հայաստանում որևէ տեղ սովորում են կամ կան մասնագետներ այդպես թե կրթությունը առհասարակ այս մասով ոնց է իրականացվում։ Ձեր օրինակով կուզեի որ պատմեք։ Տեսեք, ինձ թվում է առհասարակ ինչ-որ տենց տեղ չկա ինստիտուտի կամ տենց ուսումնական կենտրոնի նման, որ մարդիկ գնան եւ սովորեն, բայց անհատներ կան, ովքեր որ սովորեցնում են, ես ինքս ես վերջի շրջանում փորձում եմ սովորեցնել, այն ինչը որ ես սովորել եմ տարիների ընթացքում փոխանցեմ, բայց այդտենց ինստիտուտների ֆորմատով տեղեր չկան։ Այս բան ոչ միայն Հայաստանում, առհասարակ ոչ մի տեղ չկա։ Ձեզ մոտ որոշումը ոնց եղավ, որ պիտի այս ուղղությամբ գնաք։ Իսկ շատ միամիտ իրականում ես միշտ ասում եմ, որ իմ մասնագիտությունն է ինձ ընտրել, ոչ թե ես եմ իրան ընտրել, որովհետև երբ որ վերադառնում ենք այդ իրադարձություններին, ինչը որ տեղի է ունեցել, հա, որովհետև ես իրականում մասնագիտությամբ մեխանիկ ինժեներ եմ, պոլիտեխնիկն եմ ավարտել, մեքենաշինականը, եւ չգիտես ոնց պատահեց այնպես, որ ես սիրում էի նկարել, դա չգիտեմ ոնց է։ Սիրում էի նկարել եւ միշտ զբաղվում էի նկարչությամբ, ինքս ինձ համար ոչ միտեղ ոչ սովորելով։ Այո, սիրողական, տենց արտանկարում էի կամ ինչ-որ իդեաներ էր գալի նկարում էի եւ այլն եւ այլն։ Եվ այն ժամանակներ սենց տպեր կային տատուի, մարդիկ իրանց վրա էին անում, ես ափսոսում էի, ես թղթերի վրա էի անում, որպեսզի իրանց հետո մեծացնեի նկարեի, նո այս պահին այդ տետրը, չգիտես ոնց էլի պահվել է։ Ու այտենց մի անգամ ծննդյան առիթ էր եւ այտենց ընկերներիցս համոզեցին, որ հենց ես պետք է անեմ, ես մտածեցի խմեցեմ, բան։ Կանցնի կետո հաջորդ օրը տուշով եւ սովորական ասեղով այտենց եկել էր, որ ես իրան դատո անեի։ Հետո զանգինք հարցրեցինք մարդկանց, թե ոնց ինչ բան։ Առաջինը հենց մասնագետների ովքեր աշխատում են։ Թե բարձրապես։ Չէ, շատ վատ մարդկանց էինք զանգել իրական։ Շատ ված մասնագիտության մարդկանց էինք զանգել, նո այն ժամանակ գաղութ էինք զանգել։ Դե այդտեղ ընդունված է, չէ՞։ Հա, դե իրականում ոչ մի ինֆորմացիա չկար, YouTube չկար, որ նայենք, ինչ որ մասնագետ չկար տատու Հայաստանում, այսինքն ես չէի ճանաչում։ Դա որ թվականներ։ 2007։ Հաջողությամբ ավարտվեց այդ պատմությունը։ Այո։ Ոչ մի ինչ-որ տարօրինակ բան չէ։ Ինչ պատկերեք առաջինը։ Սովորական խաչ, sense հենց handpoke-ա կոչվում։ Հիմա ինքը որպես ուղղվածություն է, այսինքն մարդիկ կան, ովքեր որ հենց տենց ասեղով եւ ձեռքով են անում, այսինքն գործիք չի աշխատում, ասեղ եւ ձեռքով տենց կետիկներով աշխատում են ու շատ բարդ տեխնիկա է իրականում։ Բայց ես այդ բարդ տեխնիկան օգտագործեցի իմ առաջին տատուի ժամանակ, նո իհարկե տենց մի քիչ չափած անցրած եմ ասում։ Հետո իմ ընկերոջ հետ ով որ բժշկական էր սովորում, մենք երկուսս է ֆիզիկա ենք սովորում, որոշեցինք, որ մենք կարանք տատու գործիք սարքենք, ինքնաշեն, եւ այս պարագայում էդիտա այդ տատուի գործիքը կա, եւ տենց ինքնաշեն գործիք սարքեցինք ու քանի որ ես մասիվում էի ապրում ու շատ թե քիչ ընկերություն ունեի, տենց բոլորին արեցինք, հետո Կրկին խաչեր։ Հա։ Ինչքան ժամանակ եք այդ խաչերի տրամաբանությամբ գնացել, մինչև արդեն փոխվել է տրամաբանությունը։ Վերջերս է։ Հիմա ես նայում եմ օրինակ ձեր ձեռքերին, այն ինչ որ տեսանելի է ձեր մարմնի վրա չկան տատուներ եւ զարմանալի է տատու մասնագետը ինչու ինքն իր վրա չի անում կամ առհասարակ տատու մասնագետները այդ մասով ոնց են։ Տեսեք, իրականում ոչ մի ինչ-որ խնդիր չկա տատու ունենալու մեջ, ես ինքս էլ չեմ տեսնում, ուղղակի ամեն մարդ գալիս է դրան, այսինքն ինչ-որ ժամանակ
ոնց որ համընկնի այդ ժամանակահատվածը քո ցանկությունների հետ, քո մտքերի հետ, որ կուզենաս արտացոլես մարմնիդ վրա։ Այսինքն ես նենց չի որ ինչ որ պատճառ կա դրա համար չեմ անում, ուղղակի քանի որ միշտ առնչվում ես դրա հետ, ես էլ տենց դեռ չեմ հաստատվել իմ մտքերի մեջ ինչ կուզենամ ին վրա արտացոլվի, դրա համար դեռ չեմ արել, բայց կարծում եմ մոտակա ժամանակներս կանենք եւ ինչը վերաբերում է տատու արտիստներին, իրանք սովորաբար քանի որ հակառակ ասեմ, հա, այն մարդկան, քանի որ շատ են առնչվում, իրանց համար այդ բարիերը արդեն վերանում է, այսինքն իրանք չեն տեսնում ոչ մի խնդիր տատուի մեջ, տեսեք, առաջին տատուն, երբ որ մարդ անում է, շատ ավելի լուրջ է մոտենում այդ ամեն ինչին, սաղոր մտածի, վայ, սենց կփոշմանեմ, դարված, դողալով գալիս է, երկրորդինը տենց բան երբևիցե չի կարա լինի, ով ուզում է լինի, ուզում է դուք լինեք, մյուսը, առաջին փորձը միշտ, քանի որ ինքը ամբողջ կյանքը մնալու է, ու այդ միտքն է միշտ աշխատում մարդկանց մոտ, վայ, հանկարծ, բավոր, խի, սենց ինչ-որ։ Ես օրինակ միշտ լսում եմ այդ արտահայտությունը, որ հատկապես տարիքով մարդիկ ասում են, որ մարմինը դարձրել են սևագրի առարկա, ու այդպես փորձում են մարմնի վրա իրենց ցանկալի ինչ-որ գրությունները լինեն, պատկերները առհասարակ այլ կողմից նայելով, որպես ոչ տատու արտիստ, ոնց եք նայում մարմնի հետ այդ աշխատանքին, մարմնի վրա նկարչությանը, չնայած հիմա ժամանակները փոխվել են, կարծես թե հնարավոր է նաև ջնջել, չէ, եթե ես չեմ սխալվում։ Բարդ process է, բայց հնարավորություն կա, այո։ Դեպքեր եղել են, երբ որ մարդիկ նորմալ կարողացել են, ասենց ասեմ, ազատվեն, հա, այդ անցանկալի տատուներից։ Բայց մարդիկ տարբեր են, ցանկությունները տարբեր են, այսինքն կարծիքները եւս տարբեր են, ինձ թվում է ամեն մարդ պետք է անի այն ինչը որ ինքը այդ բանը զգում է ու ճիշտ է համարում։ Մտածել թե տեսնել թե այն մյուսը ինչ կարծիքի, ախր կարծիքները այնքան տարբեր են ու մեր ազգը շատ կողքի կարծիքներից կարճած է եղել միշտ։ Ոնց էս մշակույթը կարողացավ այսպես ամրանալ, որովհետև ակնհայտ է, չէ, որ վերջին տարիներին ավելի շատ են մարդիկ տատուներ անում եւ ավելի շատ են այս մշակույթը սիրում ու ընդունում, քան դրանից առաջ։ Ինձ թվում է social media, Instagram, Facebook, այդ ամեն ինչը, Pinterest, այդ ամեն ինչ ավելի տեսանելի սարքեց, ընտրության հնարավորություն տվեց, տեսադաշտը ավելի բացեց, քանի որ տեսեք մենք այդ ամեն ինչը միշտ այդ ինֆորմացիան ստացել ենք կողքից, այս պահին social media-ն էլ է ինքը ինչ որ կողքի գործիք է, որը որ մեծ ինֆորմացիա հասցնում։ Այն ժամանակ եղել են մեծերը, ընկերները, չգիտեմ, ուրիշ մարդիկ ովքեր որ բախտա վիճակվել մի, չգիտեմ, այն մարդկանց հետ շփվի, որ ճամփորդել է ավելի տեսադաշտը բացան։ Մենք միշտ տեսել ենք բանակից վերադարձողներ, պապիկների տատիկներ։ Դե այդ կուլտուրան տենց։ Պապիկների ձեռքերի վրա ծննդյան ամիս օր ամսաթիվ այդ խաչը հաճախ։ Ռուսալկեքը բանը այդ sense պագոններով ինչ որ աղջիկներ կա։ Այն ժամանակվա բանն է, մոդան է եղել, բոլորը արել են առանց հասկանալու, ոմանք եւ հասկանալով, չգիտեմ։ Այ մոդա ասեցիք, սա իսկապես մոդայի հետևանք է, որ մարդիկ փորձում են տրենդին ենթարկվել, թե ամեն դեպքում ինքնության տեսակի արտահայտման ձև է։ Տեսեք, երկուսն էլ ինձ թվում է կա, չի կարելի ինչ որ մեկը բացառել, մեկը ասել, որ միանշանակ դա է։ Մարդիկ կան, ովքեր որ գալիս են նույնիսկ ասում են, բան ունեք, ժուրնալ ունեք, այսօր ինչն է այդպես, բան մոդայիկ։ Իմ համար դա շատ անհասկանալի է ու ես մի քիչ չեմ ընդունում այդ տեսակ։ Քանի որ մոդան փոխվեց, ես իրան ավելի շատ լավություն եմ անում, քան թե իմ մտքերով փորձում եմ իրան մերժեմ, հա։ Ինքը որ մոդան անցավ, ինչ անելու, հակուս չի, կատարվածք չի, որ մոդան անցավ, այսօր, չգիտեմ, սա էլ մոդա, եկեք էսի անենք, վաղը մյուսն է։ Շատ դժվար process է իրականում տատուն հեռացնել, ինքը լազերով, շերտ, սեանս, ամեն սեանսը 1 ամիս պետք է լավանա, մարդկա 10 սեանս գնում, այսինքն մոտավորապես 1 տարի ու այդ հետևողականությունը, այդ միշտ այդ խնամքը, որ պետքա այդ չակերտավոր այրվածք արված տեղը խնամվի,
չգիտեմ, իմ համար շատ այտենց պրոբլեմատիկ երևույթ է։ Երբ էր այն պահը, որ արդեն պրոֆեսիոնալ մակարդակում սկսեցիք աշխատել։ Երևի 2015-ից ես սկսեցի միայն տատուով զբաղվել, որովհետև դրանից առաջ զբաղվում էի նաև կլուբում բարմենություն էի անում, այդ գործն էի անում, որպեսզի ոնց որ մեկը մյուսին կոմպենսացներ, ինքն էլ նշեցիք այն ժամանակ ավելի քիչ պոպուլյար էր, հիմա դարձել է մի քիչ ավելի շատ պոպուլյար։ Եվ փորձեցի ավելի շատ ժամանակ տրամադրել արդեն տատուին նկարչության, չնայած այն ժամանակ էլ ես մեկա նկարում էի, փորձում էի այն մտքերը, որ ունեի խորհուրդ տալ, փորձել անել, ինչի՞ չէ ծրի, ինչի՞ չէ այտենց նվեր կամ ինչ որ սկիպկայով կամ այտենց որպեսզի կարողանայի ինչ որ ձև ցույց տալ, որ բացի այն ինչը որ իրանք ուզում են, կա մի քիչ ուրիշ բան։ Ամեն դեպքում պետքա ոչ ունենալ, որ այդ ոճը թելադրես ու ինչ որ բանով տարբերվել, չէ՞ մյուս մասնագետներից։ Միանշանակ, եթե ոչ չունեցար, դու ոնց ձեզ ասեմ, այտենց մի հատ բառ կա, ասես լղոզվում ես ընդհանուր մասայի մեջ ու տարբերություն այս պահին չի լինում ընտրել ձեզ, թե ինձ, եթե երկուսս է տատուով ենք զբաղվում։ Ինչ եմ ասում, տատուով ենք զբաղվում, որովհետև իր մեջ իրականություն կա, մարդիկ ովքեր որ տատուով են զբաղվում, իրանք մտածում են, որ իրանք տատու արտիստ են։ Իսկ արտիստը հենց ինքն իր բառը ստեղծագործող մարդն է, անձն է։ Եթե չես ստեղծագործում, այլ տեղափոխում ես մի նկարը մյուս հարթակ, ոչ մի ինչ որ ստեղծագործական մաս այդտեղ չեմ տեսնում ես, էլի։ Կան շատ լավ արտիստներ, ովքեր որ ռեալիզմի մասին է խոսքը, հա, որոնք որ շատ ուժեղ այդ մակարդակի փոխանցումն է իմ համար այդ արտիստ լինելը, հա, բայց եթե սովորական, չգիտեմ, ինչ որ մի տեղից Google-ից քաշած նկարը վերցնում են նույն նկարը տենց բարբերաբար անում են ու ասում են, որ իրանք արտիստ են, ես դրա հետ մի քիչ չեմ կարող համաձայնվել կներեք։ Արտիստը այն մարդն է, որ ստեղծագործող է, ու ես նույնիսկ այս բանին չեմ կարող հասկանամ ինքս ես արտիստ եմ, թե արտիստի ճանապարհին եմ, թե հələ դրան մոտ չեմ։ Իսկ որն է ձեզ համար այդ շեմը։ Ինձ թվում է կամ անձը ումով որ ես դեռ չեմ հասկացել։ Ես կարամ տենց ասեմ, էլի, չգիտեմ, չեմ թերագնահատում ինձ, չեմ գերագնահատում ինձ, բայց ես դեռ հասկանալու փուլի մեջ եմ։ Ես զբաղվում եմ տատուով 18 տարի։ Բայց ես դեռ հասկանալու փուլի մեջ եմ, թե որն է հենց այդ բառի իրական արժեքը, թե ոնց կարելի է այդ բառ։ Ես իմ ոչ մի հարթակներում չեմ նշել, որ ես տատու արտիստ եմ, ես նշել եմ, որ տատու կամ տատու անգլերենով լավ բառ կա, տատուեր, էլի, տատու անող դեռ, բայց փորձում եմ, իհարկե փորձում եմ ես իմ էսկիզներով, իմ մտքերով, այն ինչը որ ես եմ պատկերացնում, փորձում այդ դրանով հանդես գամ։ Ինչքանով է ստացվում, թե չէ, ժամանակը ցույց կտա։ Երբ ընտրում են տատու արտիստի, մասնագետի, ով պիտի իրենց մարմնի որևէ հատվածի վրա այդ աշխատանքը անի, ոչ միայն այդտեղ կարևոր է ոճը, ոչ միայն կարևոր է ուշադրությունը, որ խնդիրներ չառաջանան առողջական տեսանկյունից, այլ ամեն դեպքում այդ մարդու դերակատարումը իր անձը շատ կարևոր է, որովհետև ինքը կարևոր աշխատանք է տանում քո մարմնի վրա ու ինչը, չգիտեմ, շատերի համար շատ արժեքավոր է։ Այդ շփումը հաճախորդի հետ ոնց է ձևավորվում։ Ընկերություն է դառնում հետագայում։ Տեսեք, շատ իմ համար դա շատ կարևոր փաստ ասեմ, հա, երևի գործողություն կամ քանի որ այդ շփման ընթացքում ֆիզիոլոգիա ինչ որ ձև էներգիայի փոխանակում է լինում ու ակամայից երբ որ մարդիկ սկսում են քո հետ շփվել, սկսում են իրանց մասին պատմել, այդ բաց լինելը կամ բացվելը, հա, մարդուն քո մտքերով շատ կարևոր է, քանի որ տեսեք, ես ասացի, որ փորձում եմ էսկիզներ անեմ ու
այդ էսկիզների համար ինձ ինֆորմացիա պետք, թե ինչը ինչ նշանակություն ունի եւ ինչի համար է արվում։ Ես առաջ որ ես մոտավորապես 4 տարի արդեն փորձում եմ ոչ մի բան ինչ որ Google-ից քաշած կամ Pinterest-ից քաշած այդ տեսակի ինչ որ ինֆորմացիա իմ Instagram-ում, Facebook կամ ցանկացած հարթակում չտեղադրեմ։ Միգուցե անեմ, բայց չտեղադրեմ։ Եվ դրանից ելնելով մարդիկ ոնց որ հետաքրքրված էին, բայց իրանք չէին հասկանում թե ինչ է։ Երբ որ գալիս էին ինձ մոտ, ես խոսում եի, բացատրում եի, այ օրինակ սա արել ենք այս մտքերով, այս սրա հիման վրա, այստեղից վերցրել ենք այս սիմվոլը, որը որ սա է նշանակում, իրանց դա շատ հետաքրքիր էր դառնում։ Այսինքն Երկար ժամանակ եք աշխատում այդ փուլի վրա, բացատրել շատ տանջալից է իմ համար։ Ես էներգիա զուրկ եմ լինում այդ խոսակցության բացատրելու, որ իրա պատկերացման մեջ կարողանամ այդ ամբողջը տեղավորեմ, թե ոնց պետքա լինի, ինչ պետքա լինի ու ես ոնց եմ պատկերացնում եւ հակառակը, թե ինքը ոնց է պատկերացնում։ Ես փորձում նաեւ դա է հասկանամ, որ ես ճիշտ պատկերեմ այն, ինչը որ ինքը իր մեջ պատկերացրել է։ Իսկ դա բարդ process է։ Եղել է որ գան այդ խոսակցությունների արդյունքում հաճախորդը որ որոշի, որ ինքը այլևս չի ուզում տատու անի։ Շատ։ Ես ինքս եմ հասկացել, որ ինքը դեռ պատրաստ չի, այ հենց այդ մոդայիկից որ խոսացինք, այդ մոդայիկից ոգեշնչված Instagram-ից ինչ որ նկարներով աղջիկները սենց ինչ որ նկարներ են գցում, ու տենց ինքը տենց նկար էր ուզում, ասեցի, տես կարաս տրաֆարետը կպցնենք, տրաֆարետը բնական այդ պրինտն է, որը որ մաշկի վրա տպում ենք ու սկսում ենք հետո դրա վրա աշխատել, ասեցի, տենց անենք, գնաս եւ սպիտակ նկարվի, հետո քեզ կլինի Instagram-ի նկար եւ ինքը բավարարվեց դրանով եւ իրան դա էր պետք։ Հիմա թեկուզ եւ նկարած լիներ, ինքը չգար իմ մոտ, կարող է եւ դրանից բավարարված լիներ։ Բիզնեսի տեսանկյունից չեք նայում հարցին։ Սուտ կլինի ասել, որ ինչ որ մեկը չի նայում բիզնեսի տեսանկյունից, բայց իմ համար միշտ գումարային է եղել երկրորդական։ Այ որ չեք համոզում դրա համար եմ ասում։ Ես, հա, չէ։ Կարծում շատերը կհամոզեն, ասեն շատ գեղեցիկ է, շատ ճիշտ որոշում եք կայացրել, հենց այս պահն է, որ դուք պիտի այդ տատուն անեք։ Չէ, ես վաճառող չեմ, հակառակը, ես փորձում եմ իշ դիմացինին հասկանամ, այդ վաճառականի ստանդարտից դուրս։ Եթե իրան դա պետք չի, ինչքան էլ այդ գումարը այդ պահին ինձ պետք լինի, ես ինձ բավարարված չեմ զգա, երբ որ հասկանամ, որ ինքը կոպիտ ասեմ, հա ճակերտա, որ տանջվում է այդ տատուի ձեռը։ Այսինքն ես իր համար խնդրեմ եմ ստեղծել։ Ես ընդհանուր մինչև որ գալիս են նորմալ շատ գեղեցիկ տատու ստացվում, բան, հետո ինչ որ բարձվում է, որ ինքը փոշմանել է կամ հիմնականում ինչ որ աղջիկների հետ է խնդիր լինում, ինչ որ, չգիտեմ, ամուսնության հետ է, կիսուրի հետ է, չգիտեմ, էլի սենց ինչ որ ընտանեկան պատմություններ։ Դեմ են լինում, այսինքն։ Դե միգուցե այդպես դեպքեր եղել են, կոնկրետ այս պայն դա հիշեցի, դա եմ ասում, որ ինքը խանգարող հանգամանք է դառնում։ Ես հասկանում եմ, որ այդ իր ընտրությունն է, բայց ես չգիտեմ, ես ինձ մի տեսակ լավ չեմ զգում այդ փաստից։ Ոնց որ ես չուզենալով իր համար խնդրեմ եմ ստեղծել։ Իսկ ինչը վերաբերում է, որ ես հասկանամ, որ դա խնդրեմա լինելու է տանում, այդ բացառվում է։ Հոգեբանի աշխատանք էլ եք տանում, ճիշտ եմ հասկանում։ Բայց ես քեմ ասում էներգիա զուրկ ենք դառնում։ Վերջում սաղ կյանքը պատմում է, բացած թեթևացած հաջողանում։ Հոգե այդ աթորն է։ Անես նման է հոգեբանի աթորը։ Որ տենց հոգեբան ընկերներ ունեմ, կստացի այդ վերջերս իրանել են ասում, լրին իմ աթորի նման է, ասում հիմա ես ինձ որպես իմ պացիենտներ։ Ընդհանրապես պատկերացնելու չի, որ տատու մասնագետի գործն էլ կարող է այդպեսին լինել, տպավորություն է կողքից, որ այդ մարդիկ մեխանիկորեն նստած ինչ որ sense նկարչություն են անում։ Իհարկե կան այդպես մարդիկ, չի բացառվում, որ այդպես մեխանիկ։ Օրինակ, ով գալիս է Եվրոպայից կամ ԱՄՆ-ից, ցանկացած ուրիշ երկրից, երբ որ գալիս են, այդ զբաղվածությունը իրանց մոտ այնքան
իրան ժամանակը զբաղվածությունը սխալ ասեցի, երևի։ Իրան ժամանակը այնքան են իրանք գնահատում, որ այդ քննարկելու ժամանակը շատ քիչ է լինում։ Իհարկե ոչ բոլորի մասին է խոսքը գնում, բայց այդ քննարկման փուլը, վերաբերմունքը, բան, իրանք որ գալիս են այստեղ, իրանց այդ վերաբերմունքը շատ է հետաքրքիր ու ոնց որ դուր գալիս, որ անհատական մոտեցում է ու անհատական էսկիզ է պատրաստվում իրանց համար, իրանց մտքերի հիման վրա, իրանց կյանքի պատմությունով, ինչի՞ չէ, եւ իրանք ունենում են այնպիսի մի հատ տատու, որը որ չկա։ Դա ամենակարևոր փաստն է։ Այո, որ copy-paste չլինի։ Իմ պրիորիտետներից ամենակարևորը, որ ես ստեղծեմ այնպիսի մի հատ էսկիզ կամ նկար, որը որ չի կրկնվում, որը որ կլինի հենց Իրանը։ Կարծում եմ, որ էդի բոլորի համար պետք, նույնիսկ այն փոքր գրվածքը, բան, ֆոնտ ընտրելը կամ ինչ որ, չգիտեմ, եթե կալիգրաֆիա արվում, կալիգրաֆիա անելը պետք է լինի շատ յուրովի, որպեսզի ամբողջ կյանքի ընթացքում այդ միտքը, որ ձեր համար ձեր տատուն յուրովի ստեղծվել է, ինձ թվում է դա շատ բավարարվածություն է տալիս դիմացինին, որ ոնց որ ձեր համար գնաք Միլանում մի հատ թույն, մի հատ, չգիտեմ, կոստյում կամ զգեստ կարեն ու դուք հասկանաք, որ դուք ունեք մենակ դրանից, այսինքն ոչ մի մարդ չունի։ Հա, նմանները կան, բան չունեմ ասել, բայց այս պահին դա ստեղծվել է ձեր համար, ձեր կապրիզներով, սենց ասեմ, ձեր ճաշակով, ձեր մտքերով ու ձեր կյանքի պատմությունով կամ չգիտեմ, եթե զգեստա ձեր ճաշակով, սենց ասեմ։ Հետաքրքիր է, ինչ տարիքի մարդիկ են ամենաշատը գալիս։ Ինձ մոտ գալիս են միջինից մի քիչ բարձր, երևի։ Եվ սերը հարաբերակցությունը ոնց է կանայք շատացել են։ Երևի հա, կամ այն մարդիկ, ովքեր որ ինձ մոտ են հաճախում, տեսեք, հիմնականում իմ հաճախորդները դրսի մարդիկ են, այսինքն արտերկրից են գալիս, եւ իրանց մեջ շատ մարդ կա, ով որ, չգիտեմ, ինչ մասնագիտությունների տեր է, ու իրանք ընդհանրապես խնդիր չեն տեսնում, այսինքն մերոնք եթե օրինակի համար բանկում աղջիկը աշխատում, ինքը չի կարող ունենա տատու, որովհետև ինչ որ պայմաններ կա, միգուցե այդ պայմանները այնտեղ է կա, բայց այնտեղի աղջիկները ավելի ասեմ օքեյ են, հա, տատուի հետ, քան թե այստեղի իրանք ունենում են տատու, անում են տատու այստեղի աղջիկներն եւս, բայց իրանք անում են նկատել, որ Հայաստանում աղջիկները անում են ավելի փոքր չափսերի, որ ավելի տեսանելի չլինի այդքան հիմնական անձնական լինի շատ, օրինակ ձեռքի վրա, մատերի վրա մի քիչ գաղտնի տեղեր, որ հնարավոր կլինի թաքցնել, թե ամեն դեպքում այդ տենդենսն էլ է փոխվել եւ մենք հիմա աղջիկը, որ տատու չպետք է ունենա, մատերը կկտրենք, այդ փուլից անցել ենք աղջիկը պետքա բուջուր տատու ունենա։ Ոնց աղջիկը մեծ տատու չի կարող ունենա, այդ փուլի մեջ ենք։ Այսինքն եթե, չգիտեմ, ամենամոտիկ տեղը ասեմ, հա, որ մարդիկ շատ են ճամփորդում, եթե Մոսկվա են գնում, մոտիկ հասանելի, ասենց ասեմ։ Այնտեղ լիքը աղջիկներ կան, ովքեր որ ամբողջ ձեռքը արված է, այսինքն ռուկավներով են։ Հայաստանում էլ այսօր կարող ենք տեսնել նույնիսկ ամբողջ մարմինը։ Նույնիսկ այստեղ հենց ռուս աղջիկները ավելի գերակշիռ են իրանց տատուների քանակը եւ չափերը, քան Հայաստանի ապրող աղջիկները։ Հետաքրքիր է նաեւ թե գնային քաղաքականությունը այս շուկայում ոնց է ձևավորվում, այսինքն այդ պատկերի բարդությունից է կախված, թե աշխատանքի ժամանակահատվածից է կախված։ Ինչ որ երկուսը իրար հետ պատկերի բարդությունից, չափերից, կարող շատ փոքր աշխատանք լինի, բայց շատ երկար արվի, նույնիսկ 2 սեանսով արվի աշխատանքը։ Օրինակ իմ աշխատանքները կարող, չգիտեմ, ձեռքերս հատվածում արվի, ինքն նայ մեկ փոքր աշխատանքը, բայց 2 ժամով ամեն սեանսը, 2 սեանսով ամեն սեանսը մոտավորապես 5 ժամ, 6 ժամ, որովհետև ամեն փոքր դետալի վրա աշխատելուն ժամանակահար կա, որ իսկ դա արագ չես կարող անես, քանի որ սխալվելու հավանականություն չկա, չէ՞, այդտեղ։
Տեսեք, հենց այդ միտքը այնքան ճիշտ լարվածություն ասեմ, հա, ճիշտ լարվածություն է տալիս, որ ես նույնիսկ հոգնածություն չեմ զգում այդ ժամանակ աշխատանքի։ Ես եթե եղել է շատ է եղել, ասես նստել եմ ինչ-որ խոսացել եմ, չգիտեմ, կամ տաքսի եմ սպասել, կամ չգիտեմ, այդ բան ուզեցել եմ մի բան ուտեմ, կերել եմ ու մնացել եմ ստուդիայում այդ օրը, որովհետև սենց էլ չի կա, էլ հավես չկար ոչի բան անելու, էներգիա չկար ոչի բան անելու։ Տենց շատ անգամ լինում է, որ աշխատանքի ժամանակ զգում եմ, որ ոտիս մատերը այսպես ծալվել է, ու զգում եմ ինչից, որտեղ սկսում արդեն ցավալ։ Այսինքն այդ լարվածությունը, տեսեք, 18 տարի անցել է, բայց մեկը այդ լարվածությունը չի անցնում, այդ պատասխանատվության զգացողությունն է ու այդ չսխալվելու ու ֆակտորը, հա, որ պետք է միշտ կոնտրոլի տակ լինի այդ ամեն ինչը։ Շնչառությունը, աշխատանքի շարժու ձևը, դաժե այն ինչը որ դիմացինից է կախված, դու սկսում ես էդի կոնտրոլ անել, էլի։ Որովհետև եթե շնչառությունը լավ չլինի, օրինակ իմ մոտ դες մի հատ հաճախորդ ունեի, հայ, որը որ NASA-ում էր աշխատում։ Հա, ժողովուրդ մենք շատ լավ մասնագետներ ունենք, ովքեր որ դրսում, չգիտեմ, շատ Universal-ից եմ ունեցել հաճախորդ, Paramount-ից եմ ունեցել հաճախորդ, ովքեր որ աշխատել են տարբեր արտիստների հետ, որ մենք ճանաչում ենք հեռուստացույցով կամ չգիտեմ ֆիլմերով տեսել ենք։ Ու այդ տղեն իր մոտ դες փոքրիկ սարք կար, որը որ երևի ինչ որ ասում են, այդ կարդիոգրամը, հա, այդ որ ինչ են չափում, որ գալիս են ասես լիքը բաներ բանանում, ասես վրեդ որ ասես պարկես։ Իր մոտ էդի շատ փոքր էր։ Ու ինչ որ միտեղ կպցրեց, չեմ հիշում որտեղ էր 2017 թե 18 թիվներ։ Ես իրան անում էի այդ ռակետի այդ գծագրի մի մասը, որը որ ինքը պատասխանատու էր եղել այդ գծագրի մասով, ու շատ լուրջ աշխատանք էր իրականում տարվել, ոչ այդ հատվածն էի անում ու խոսալու ընթացքում նույն հարցերը երբեմն հաճախորդներն են տալիս, բա դուք ձեր շնչառությունը, բա ոնց եք, բա որ հանկարծ սխալվի եւ այլն եւ այլն։ Ու այդ ժամանակ հարցերը դե ասեցի կառավարում եմ, փորձում եմ կառավարեմ ու ինքը մի հատ ուրիշ տատու է հետո ուզեց, ասեց մյուս անգամ գալուց, մյուս սեանսին որ կա, հետը մի հատ սարք կբերի, որը որ չափում է այդ ամեն ինչը, սրտի աշխատանքն այն չգիտեմ եւ այլն, բայց ինքը ավելի այտենց կոնկրետ խորացված ինչ որ մակարդակ է եւ վերջում պարզվեց, որ այդ իմ այդ տվյալները համապատասխանում է դիպուկահարի տվյալներին։ Այսինքն պուլսս այնքան էր իջել, շնչառությունս այնքան էր դանդաղացել, որ համապատասխանում է։ Այսինքն համարժեք աշխատանք է, էլի տարում այդ լարվածությունը, երևի դուշադրությունը, որ լավ։ Երևի շնչառությունը ձերքի այդ չդողալը, հա, ավելի պինդ լինելը, սրտի դե շնչառությունը։ Իսկ զենք վերցրած կաք փորձել եք արդյոք նմանություն կա։ Վախում եմ, բա որ դուրս գա։ Հա, դա նոր փորձությունն է։ Տատուն թարգենք կիլեր դառնանք։ Այ դուք Instagram-ում բավականին շատ հետևորդներ ունեք։ Այդ վստահությունը ոնց է ձևավորվել ձեր անձի շուրջ եւ առհասարակ տատու արտիստի հանդեպ վստահությունը ինչ չափանիշներով է որոշվում։ Եվ ոնց կարելի է հասկանալ, որ այս մարդը պրոֆեսիոնալ է իր գործի մեջ եւ կարելի է իրեն դիմել։ Ինչքան ժամանակ պետք է ուսումնասիրել։ Ինձ թվում է այսօր այս հարթակները մեզ այնքան ինֆորմացիա տալիս, նույնիսկ վիդեո ռիլերը, նույնիսկ այն աշխատանքները, որ ձեր մոտ post են արվել, ու ինչը վերաբերում է հետևորդ շատ ունենալուն, դա տարիների արդյունք է, այսինքն ոչ մի ինչ-որ արտառոց բան չկա, նույնիսկ ինձնից ավելի շատ հետևորդներ ունեցող մարդիկ կան, ովքեր որ ավելի, չգիտեմ, քիչ են աշխատում, միգուցե 18 տարի չեն աշխատում, 5 տարի են աշխատում։ Մի քիչ լոկացիայից է կախված, թե որտեղ ես ապրում, այն մարդկանց հետաքրքրություններից է կախված, թե դու ինչ ես անում, միգուցե մի քիչ ավելի
շատ մարկանց ես դու հետաքրքրում քո գործով, մի քիչ ավելի շատ հետևորդներ ես ունենում։ Իսկ տատու մասնագետին ընտրելու հարցում, հա, այդ բժշկական հիգիենիկ ստանդարտների պահելու իմաստով այնքան հասանելի է դարձել այդ ամեն ինչը, որ այդ բժշկական հիգիենիկ պայմանները չպահելը այդ ուղղակի անխելքություն կլինի։ Այսինքն, եթե մեր ժամանակները կար, ինչ օգտակար, ինչ բարոկ մեր ժամանակները, Այդ որ ժամանակներն էին։ Դե եթե 2010-7-ին դուք սկսել եք, ճիշտ եմ հիշում։ Ну 2010-12 այդ թվականներին, հա, պատկան երեխա ունեներ 20 տարեկան մարդ։ Այդ պայմաններում աշխատելը շատ ավելի բարդ էր, քանի որ գործիքը բաղկացած էր ասես մի հատ բլոկից, որից որ մի հատ պեդալ էր գալիս, որից որ մի հատ լար էր գալի կպնում էր գործիքին, որի գործիքը բաղկացած էր ասեղից, գործիքից, բռնակից եւ բռնակի այդ հատվածում ասես մի հատ փոքր էլի ծեր կար, հատված կար։ Ու այդ ամեն ինչը պահելը ստերիլ, լվանալ, մաքրել, դա պետքա հետևողական լինես։ Իսկ հիմա գործիքները դառել են ասես մի հատ գրիչի նման բան։ Գրիչ եւ մի հատ փոքր այդ ծայրի հատվածում որ դնում ենք, ինքը արդեն կարտրիջ է կոչվում։ Այսինքն ասեղը, կարտրիջը, բան ամեն ինչը իր մեջն է։ Ցնում ես, պատտում ես եւ գործիքը պատրաստ է։ Այսինքն իրան ստերիլ պահելը, չգիտեմ, այնտեղ ասեղների դեֆիցիտ կար մեր ժամանակում, մենք պայատ էինք անում ասեղները, մենք էինք սարքում, ինչքան որ մեր հմտությունը ներում էր, մենք էինք սարքում։ Իսկ հիմա այնքան է հասանելի դարձել, լիքը կամպանիաներ կան, ովքեր որ սկսել են ասեղներ արտադրել, որոնք որ էլի բավականին մաչելի են ու Չեք մտածել արտադրություն սկսելու մասին, չէ՞, դա ձերը չի։ Ինքան բան կա դրա մեջ։ Ես տես մի քանի անգամ մի քանի տարբեր գործիքներից գործիք եմ հավաքել, ու քանի որ ինֆորմացիա ունեցել եմ, ես էլ ֆիզիկա մեխանիկ ինժեներ եմ եղել։ Կարելի է, չէ՞, դա էլ աշխատացնելի է։ Մի ցույց եմ տվել բոլորին։ Ամենաերկար աշխատանքը, որ արել եք, ինչքան է տևել, ու ձեր ամենասիրված աշխատանքը որն է եղել։ Ամենաերկար աշխատանքը ես ատում եմ Պոլոնեզիայի դատուները անել եմ, որոնք որ իրանց մեջ պարունակում են գեոմետրիա, որը որ իր մեջ պարունակում է երկակի գեոմետրիա, այսինքն սև հատվածներով դուք կառուցում եք մաշկի հատվածներ, այսինքն սևով կառուցում եք սպիտակ հատվածներ, այսինքն ինքը երկակի գեոմետրիա։ Գեոմետրիան, այսինքն երկրաչափական պատկերը ինքը կարա լինի կլոր կամ քառակուսի եւ ոչ մի բարդություն չկա բան, բայց ինքը այնպես է դասավորված, որը որ իր հերթին կառուցում է մաշկով գեոմետրիա եւ սխալվելու դեպքում սխալը գնում է եւ երկու կողմ, ասենք ասեմ, համ սպիտակի, համ սևի, համ մաշկ։ Դրա համար այդ տատուն տևեց ոտքին 12 ժամ։ Բայց մի սեանսով ու մենք երկուսը իրականում սատկել էինք, բայց այդ մարդը ահա որ տերմինատորն է այդ մարդ։ Մի հատ հաճախորդ ունեմ 67 տարեկան է, այնց տեսք ունի ոնց որ հեսա 41 կդառնա ու իրա ցանկություններով, իրա աշխարհայացով, իրա, չգիտեմ, պահվածքով ինձ շատ լավ ընկեր է ինքը Դուբայում ապրում 68-ը լրացավ իրա մի քանի օր առաջ։ Հաջորդ տատուն երբ եք պլանավորել նրա հետ։ Իրա հետ հեսա պետքա գնամ Դուբայ, ես Դուբայում եմ աշխատում, հենց գնացինք, բայց ասեմ, երևի էլ տեղ չի մնացել իրա վրա, որտեվ մեջ կա ամբողջը դուք եք արել, թե ինչ ձեզ։ Մի հատ հատված ուներ ուսի հատվածում, մի հատ հատվածում ուսի հատվածում ուներ տատու ու էդի մի քիչ շտկեցինք, մնացածը սա ես եմ արել ոտքերին, մեջ կա ամբողջությամբ, շատ հետաքրքիր պերսոնաժ է ինքը։ Գիտեք ում է նման, այն ավատարի մեջի այն շրամով պապին է, որ ընկած սաղին սպանում է։ Այ ինքն է, բայց տատուներով էլի։
ու skydiving-ը անում, գնում է ինչ որ motor racing-ների, իրան էս վերջերս մի հատ դեղին ինչ որ տենց մեքենա էր արել, որ այդ դյունաների բան անապատով ինչ որ տես դրիֆտներ աներ։ Հետաքրքիր մարդկանց եք ամեն դեպքում։ Շատ հետաքրքիր մասնագիտություն ունեմ ասեմ։ Այդ առումով շատ տարբեր մարդկանց հետ եմ շփվում։ Իհարկե լինում են անհաջող անորակ մարդիկ, բայց ես ասեմ վերջի մի քանի տարին կարամ բացառեմ կամ ես էլ եմ փոխվել, նույնիսկ այդ անհաջողներին փորձում եմ որակավորեմ լավ։ Հա, կամ էլ տենց ինձ մոտ այդ տեսակ մարդիկ դադարել են գալ, ես իրանց համար անհետաքրքիր եմ ու շատ ուրախ եմ դրանով։ Եվ ամենասիրված աշխատանքը, որ այսքան ժամանակ արել եք, որն է եղել։ Ոայ։ Մի քանի հատ կա, տենց մի հատ առանձնացնեմ, էդի շատ էի սիրում։ Երկար ժամանակ շատ էի սիրում, արել եմ էլի Դուբայում, ինչ եղավ Դուբայում եղավ։ Արել եմ էլի Դուբայում, մի հատ ուրիշ տղու վրա, ինքը միկրոռեալիզմը սակրալ գեոմետրիայի հետ էր, ու բավականին երկար ժամանակ ինքը իմեջում են, որ պին են անում, են 3 հատը, ինքը իմեջում այդպես պին արած էր, բայց հիմա ավելի շատ փորձում եմ հայկական ինֆորմացիան հասանելի սարքեմ տատուի համար, հա, երևի ճիշտ ասեմ, տենց։ Մենք ունենք ֆանտաստիկ մշակույթ, մենք հարց չեք տվել, բայց ասեմ 2019 թվին ես գնացի Պիտեր ֆեստիվալ ու այդ ֆեստիվալի ժամանակ ինքը unconvention էր, այսինքն не конвенция ռուսերենով, հայերենով չգիտեմ։ Ու դրա միտքը էր, երբ որ արտիստները ֆեստիվալի ժամանակ են, իրանք ժամանակ չունեն, իրանք պետք է դեդլայնին հասցնեն, որպեսզի աշխատանքը ներկայացնեն ժյուրիին, որպեսզի նա գնահատի աշխատանքը։ Եվ նախորդում նշված պատճառով ես հայտնվել էի Միլանում, որտեղ որ ծանոթացել էի այդ տղաների հետ, ովքեր որ ինձ հրավիրեցին Պիտեր, իսկ իրանք շատ լավ մասնագետներ էին իրականում։ Խոսքը գնում է մի տատուի պատմության մասին, որը Հարութը պատմեց, ուղղակի այդքան էլ եթերային չի, չենք կարող, չէ, ներկայացնել։ Հա, ու իրականում այդքան է հետաքրքիր բան չկար։ Ուղղակի ինչ որ պատմություն է, որը որ ուղղորդել է, որ ես հայտնվում եմ Միլանում ֆեստիվալ։ Այդ ֆեստիվալի ժամանակ ծանոթանում եմ իրանց հետ, իրանք ինձ ասում են, որ sense ծրագիր կա ու կուզենանք, որ Հայաստանից էլ մարդ ներկայացնի, Հայաստան ներկայացուցիչ կա։ Ասում եմ, օքեյ, մտածում եմ, դե խոսացինք, անցանք, հետո բաֆակտու օրը գալիս է, իրանք ինձ գրում են հրավերքով կանչում են, ես գնում եմ, այնտեղ լիքը արտիստներ են, Դուեյն Ջոնսոնի արտիստն է, Ռիհաննայի արտիստն է, Bang Bang-ի Նյու Յորքում շատ հայտնի մի հատ ստուդիա կա Bang Bang-ի, ովքեր որ տենց ֆուտբոլիստները, բասկետբոլիստները, արտիստները այնտեղ են հիմնականում գնում, համերա Bang Bang-ի սա ժողովուրդը այնտեղ է, Ռուսաստանի շատ լավ արտիստներ, ու ես։ Ու ես։ Չգնացի։ Իրականում շատ բանով իրանց ունակություններով ինձանից առավել էին, ես ճիշտն եմ ասում, կյանքում ինձ չեմ գովել, էլ եմ ասում, ոչ թերագնահատել եմ, ոչ գերագնահատել եմ, ու իրանք ոնց որ միշտ ձգտում էին, չգիտեմ ոնց էր ստացվում, բայց այնց էր լինում, որ միշտ խոսակցության մեջ ես պետքա ներկա լինեի կամ այդ տարածքում ինձ էլ էին սկսում հարցել, այդ ժամանակ ես ոչ լավ անգլերեն գիտեի, ոչ է ինչ որ ստիլ ունեի, իսկ այդ իրանք խոսում էին ստիլերից, քանի որ ես Հայաստանից էի ու լիքը մարդ ճանաչում է Հայաստանը որպես առաջին քրիստոնյա կամ այդ իրանց ինֆորմացիանով որ եկել էր կամ առնչվել էր, չգիտեմ, մեկը Քիմի հետ, մեկը չգիտեմ ում հետ ու այդ հարցերը միշտ կար, ես միշտ խուսափում էի, ասենց չգիտեմ, խոսակցությունը ցրում էի կամ ինձ էի ցրում։ Բայց եկավ պահը, որ էլ չէի կարա ոչ բան ցրել, ու ես ասացի, որ ես անում եմ այն, ինչը որ հիմնականում պահանջար կա ու փորձում եմ ինձ գտնեմ ինչ որ ստիլի մեջ։ Իրականում գեդինը մտա։
որ այդ իրանք բան չասեցին, ասեցին ամեն ինչ նորմալ է, բայց շատ տոլերանտորեն լրրություն էր տարածքում, որը որ այդ հասկանալ այդ հասկանալ պրոստը անհասկանալի կլիներ էլի ու ես շատ ամաչեցի այդ փաստից որ ես տենց պատմությունով չգիտեմ մենք մեզ գովում ենք չէ ու փորձեցի 2021 թվականից փորձեցի արդեն աշխատամ նրա վրա որ ձևավորվի ինչ որ իմ տեսակը իմ ստիլը այն որ ասում էի ձեր ոճը հենց դրա մասին էի ուզում պատմեիք հիմա ես փորձում եմ հայկական ինֆորմացիան մեր կարպետի զարդավ նախշերը մեր խաչքարերի զարդանախշերը մեր առհասարակ ցանկացած ինֆորմացիա մատենադարանից կլինի չգիտեմ ինչ որ գրքից կլինի ինչ որ խորհրդանշական ինչ որ իրադարձություն կամ պատկեր կարևոր չի մենք իրանց արկում ենք տատու եւ ներկայացնում ենք քանի որ այսօր մարդկանց հետաքրքիր է հայկական իմ աուդիտորիային ասեմ հա հայկական ինֆորմացիա ու իրանք իրականում sense ոնց որ գիտեք ինչ եղած լինի sense եկել այդ ինֆորմացիան դարավոր գրել են բան ոնց մեկը sense կտրել է ստերից լենտը կպցրել է ստե ու շարունակվում է մեր իրականությունը մեկին հարցնում սա ինչ ասում է չգիտեմ Այնուսին սա ինչա չգիտեմ ախպեր բայց մենք էդի ունենք չէ ինչ որ միտեղից եկել է ինչ որ մեկը հաստատ նկարելուց իմաստ դրել է իր մեջ ինքը խի է եւ այլն ու շատ երկար հարց ու փորձ անելով փնտրելով այն մարդկանց ովքեր որ քեզ կարան բացատրեն հասա ինչ որ մի կետի որ կարողանում եմ արդեն բացատրությունները հասկանամ ու ունենամ բացատրությունները ի շնորհիվ այդ մարդկանց ովքեր որ իրանք էլ փորձում են իրանց հերթին իրանց լեվելի հա իրանց մակարդակի մասով փորձում են հասկանան այսինքն էդի տենց վերջնական հասկացած ինֆորմացիա չի էլի եւ էդի տեղափոխենք դրա համար ես միշտ ասում եմ ֆանտաստիկ ինֆորմացիա եւ մշակույթ ունենալով հանդերձ մենք ոնց կարանք ուրիշին կոպի անենք այն ու չունենանք մեր ստիլը Ես շնորհակալ եմ ձեզ նման հետաքրքիր զրույցի համար հայկականը առաջ տանելու համար իրականում հա փորձում եմ որովհետեւ ֆան էլի նույն բառը էլի կասեմ ես ինքս որ այդ ինֆորմացիան այդ բացատրությունները այդ նշանակությունները որ իմանում եմ ու հասկանում եմ որ իրան կարելի է օգտագործել որպես տատու ու այն մարդիկ որ հետաքրքրված են տատուով իրան գտնում են որպես հետաքրքիր ինֆորմացիա որովհետեւ ես նշեցի չէ Պոլոնեզյան ինքը հավան կղզիների տատուներն է Դուեն Ջոնսոնի շատ տեսած կլինեք չգիտեմ ճապոնականը ինքը իր կուլտուրան ունի, որը որ այսինքն ցանկացած երկիր այդ մշակույթի հատվածն է, չէ՞, դա գիտեք որ մենք յան այդ դինաստիայի համար գորգեր ենք արտահանել։ Բա։ Չգիտեի։ Բա իսկ ես էլ չգիտեի։ Ու ասենք Սա մի խոսքով հնարավորություն է ձեզ համար նոր ուսումնասիրություններ անելու, անընդհատ բացահայտելու հայկականը։ Կարող ենք ասել եւ ոչ միայն միգուցե նոր ճանապարհ, նոր հորիզոններ։ Այո։ Ես շնորհակալ եմ եւս մեկ անգամ, իսկ մեզ լսողներին եւ դիտողներին ուզում եմ հիշեցնել, որ Հարություն Նահապետյանն էր մեր տաղավարում, տատու արտիստ, հետևեք նրա Instagram-յան էջին ավելի ծանոթանալու նրա գործունեությանը, իսկ ես ձեզ հաջողություն եմ մաղթում, հաջորդ շաբաթ կրկին կհանդիպենք։